Նամակը փոխանցելուց հետո։ Վարդուս նախարարության ուղղաց չայ մոտեցել եմ, ինքը հիմա նամակը փոխանցում ենք։ Եվ առաջարկ։ Ահա, դա դուք նամակ է։ Մեկը մեր այսօրվա ակցիայի պահանջներն են, իսկ մյուսը սեպտեմբերի 3-ին ԵԱԿ գործող համանախագահային լողազրամատն է, մենք ձեզ էլ ենք ուղարկել, բայց մի անտեղ զրացուցիչ բերեցինք, խնդրում ենք մեզ պատասխանել, այդտեղ նշված է իմ հասցեն, բոլորի անունից, մեկ հասցեով ենք մենք ներկայացել, որպեսզի պատասխանը ստանանք և տարածենք մյուս ՀԿ-ներին։ Դուք որ բաժնի աշխատակից եք կներկա։ Ես լրատվության հանրային դիվանագիտության վարչության պետում, շնորհակալություն։ Ես իմ միտքը ավարտեմ, այսօրվա Հայաստանի իշխանությունը ինչ են անում։